Այժմ զրուցելու ենք Լուսավոր Հայաստան կուսակցության անդամ Մանե Թանդիլյանի հետ։ Շնորհակալություն Տիկին Թանդիլյան, ինչպես նախորդ հյուրի դեպքում ձեզ էլ հարցնեմ, շնորհավորանք ընդունում եք։ Դե բնական է, որ պետք է ընդունել, եւ ակնհայտ էր, որ քաղաքական դաշտը անկանխատեսելի է, բայց միևնույն ժամանակ տարբեր առիթներ կա շնորհավորանքի։ Նախ որ քաղաքական դաշտը շատ թե քիչ մաքրվեց եւ նոր քաղաքական էջ է սկսվում մեր պետության համար, եւ ես հույս ունեմ, որ արդեն այս նոր շրջափուլը, որ թեղակոխում է նորանկախ Հայաստանը, լինելու է այլ որակի, լինելու է բովանդակային եւ արժեքային, եւ ես եւ մեր թիմը ամեն բան անելու ենք դրա համար։ Ես ձեր տոկոսի մասով էի ասում, ի վերջո վերջին օրին նույնիսկ համոզմունք էի քարտնում, որ երկրորդն եք, այնինչ երրորդն եք եւ 6.5%։ Իրականում ակնհայտ է, որ ինքը բավական լուրջ տոկոս է, եւ նույն ժամանակ դու գիտեք, որ մենք հետարքիր այսպես բաշխվածություն կար մարզերում, մենք պայքարում էինք երկրորդ տեղի համար ԲՀԿ-ի հետ, եւ երբեմն որոշ տեղերում երկրորդ էինք, երրորդ, իսկ Երևանում պայքարում էինք երկրորդ տեղի համար, եւ ակնհայտորեն երկրորդ տեղով գնացինք հենց Երևանում։ Եթե դուք նայեք ամբողջ Երևանի տարածքը, Երևանում երկրորդն եք, Ռուսաստանը երկրորդն է։ Հետեւաբար քաղաքական ընտրության պարագայում, իսկ Երևանը քաղաքականացված է եւ ավելի շատ քաղաքական ընտրություն է կատարվում, Ռուսաստանը երկրորդ ուժն է։ Եվ այս առումով ես ուզում եմ նաեւ շեշտադրեմ, որ մարզերի ազդեցությունը քաղաքական դաշտի կառուցման գործում բավականին լուրջ է, որը լավ է մի կողմից, մյուս կողմից անհրաժեշտ է նաև մարզերում տաներ աշխատանք, որ քաղաքականությունը մի բան է, բիզնեսը մեկ այլ։ Դրան անպայման գալու ենք։ Այո, եւ ասածս նաև, որ ես կարծում եմ, որ այս պայմաններում պետք է արձանագրել, որ Լուսավոր իսկապես ծանրակշիռ դերակատարում է ունենալու այս ու այդ քաղաքական դաշտում, եւ նաեւ Երևանում, լինելով երկրորդ քաղաքական ուժը, նաեւ կարողացել է ըստ էության հաղթել այնպիսի քաղաքական ուժի, որը տարիներ շարունակ գործում է, եւ բոլորս նաեւ այն տոկոսադրույքները, որ հավաքել են եւ ցայները, մեզ նաեւ մտածելու տեղ է տալիս։ Տիկին Թանդիլյան, սոցիոլոգները ձեզ 10% էին տալիս եւ իջել է հիմա այդ թիվը, ձեր վարկանիշն է իջել, թե իմ քայլը շատ տարավ քարոզարշավի արդյունքները։ Շատ դուք տեսակ նաև, որովհետև իմ քայլի տոկոսը կարծում եմ պարզ է, գոնե մեզ համար մենք այդ կանխատեսումը ունեինք, որ շիացումը տեղի ունեցավ բավական լուրջ, նաև հանրապետականի ծայների, հոյդայի եւ մի շարք այլ, եւ այդ առումով է, որ նվազել է, որովհետև ակնհայտ է, որ այն գումարները, երբ որ դուք շուտով կնայեք ԿՀ-ի հայտարարած ծախսերը, որ իրականացրել են այդ ուժերը, դուք կտեսնեք, թե ինչպիսի ներդրում են արել եւ ինչ արդյունք են ստացել։ Եվ հետեւաբար այս պարագայում Լուսավորի այն համեստ ծախսերը, որ մենք իրականացրել ենք, եւ այն լրջագույն արդյունքը, որ տվել ենք, ուղղակի անհամեմատելի է։ Իսկ հանրապետականի 59,000 քվեն ինչպես կմեկնաբանեք, զարմացած եք։ Եվ երկու հանգամանք է պետք հաշվի առնել, նորից եմ ուզում շեշտել այն ռեսուրսը, որ ներդրել է հանրապետականը, որը շուտով կհրապարակվի զարմանալու աստիճան, այսինքն այն առումով, որ իմանալով հանդերձ իրավիճակը։ Հա, բայց միայն պաստառ կախելով, արշավանելով կհավաքեին այս քանդակը։ Հավատացեք, որ այդ գումարի ազդեցությունը ունենում է արդյունք, գումարը անպայման տալիս է արդյունք, բայց տեսեք, որ Լուսավորի դեպքում փոքր գումարով ինչ արդյունք ենք ունենում։ Միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ կան մարդիկ, ովքեր փող կապակցված են հանրապետականի կառուցած համակարգի ռեժիմի հետ, եւ սա տվել է նաեւ իր ազդեցությունը, որովհետեւ նրանք մտահոգություն ունեն իրենց ունեցվածքի համար, իրենց ապօրինի կերպով հարստացնում։ Ինքն անձնական մտահոգություն։ Այո, եւ այս թիմն էլ իր հետ այդ աշխատանքն է տարել, եւ ակնհայտորեն դա եւս ազդել է։ Մյուս կողմից ես նաեւ այն մարդիկ, ովքեր այդ մտահոգությամբ չի, այլ ուղղակի գաղափարական ընտրություն են կատարել, պետք է ուղղակի հաշվի նստել այդ հանգամանքը, որ կան նաեւ այդ տեսակ մարդիկ, եւ ենթադրություններ, եզրակացություններ անել, եւ հետեւաբար այսօրվա իշխանությունը արդեն իշխանություն է բոլորի համար, եւ այս պայծքսած նրանք պետք է իմանան, որ կառավարելու են երկիրը յուրաքանչյուր քաղաքացու շահի ի պաշտպան, եւ հետեւաբար պետք է ուղղակի եզրակացության, որ կան նաեւ այդ տեսակ մարդիկ, ով ձայն են տվել այդ քանակի այդ կուսակցությանը, հասկանալ ինչու եւ լուծել խնդիրը։ Եվ այս մասով վերջին ելք դաշինքը անցած տարի ավելի շատ էր հավաքել, եւ նաեւ անձամբ ռեյտինգայինով ավելի շատ քվե էիք ստացել անցած տարի։ Ակնհայտորեն սա հետհեղափոխական իրավիճակ է եւ համեմատելի չէ, բայց միևնույն ժամանակ դուք գիտեք, որ ես նաեւ չի առաջադրվել այն տարածքում, որտեղ առաջադրվել է, ես տարածք էի փոխել, այդ ակնկալիքն էլ երևի թե կար, բայց ես կարծում եմ, որ Լուսավորը որպես առանձին վերծրած կուսակցություն
ինքը հաջողություն ունի դաշինքի հետ համատ, որովհետև այնտեղ միավորվել էին 3 ուժեր եւ իրենց 3 ուժերի ռեսուրսներով այստեղ լուսավորը ունի ակնհայտորեն որպես կուսակցություն արդեն իր տեղը քաղաքական դաշտում եւ միայնակ հավաքել է այդքան վստահություն, դա նշանակում է, որ լուսավոր Հայաստանը իսկապես այսուհետ ունի առաքելություն Հայաստանի զարգացման եւ ընդդիմության համար պատասխանատվություն, որովհետեւ մենք միշտ ասել ենք, որ ընդդիմությունը նույնպես իշխանություն է, իր չափաբաժնով, միևնույն ժամանակ փոխզսպող եւ հակակ շրող այն գործառույթը, որ լուսավորը ունի, պետք է կատարի լավագույնս դրանում համոզված։ Տիկին Թանդելյան, հետընտրականն այսօրվա հայտարարությունում լուսավոր Հայաստանը բնորոշում է ինքն իրեն որպես նոր խորհրդարանի միակ ընդդիմադիր ուժ, բայց 8%-անոց Սպարգավաճ Հայաստան նկած է ինձ առաջ, որը եւս իշխանություն չի կազմելու կոալիցիա։ Դուք գիտեք, որ մենք անընդհատ խոսել ենք այն մասին, որ պետք է տարանջատել քաղաքականությունը բիզնեսից եւ սեփականատիրոջ այդպես կեցվածքից։ Եվ բայց միևնույն է անցել են, չէ՞։ Որովհետեւ լուսավորը անխոցելի է իր ռետորաբանության մեջ իր անցած ուղիով։ Եվ հետեւաբար այն ուժը, որը որ կարող է ռեալում իրականության մեջ հակակշռել եւ չունի այսպես այնպիսի պատմություն, որ կարելի է անպայման ասել, իսկ դուք այն ժամանակ այսպես էիք եւ այնպես, այսինքն կաշկանդող բաներ, կաշկանդող որևէ բան, խոցելիության որևէ աստիճան չունի եւ հետեւաբար այս առումով իսկապես լուսավորը առանձնանալու է եւ այդ գործունեությունը դուք կտեսնեք ազգային ժողովում։ Բայց Գագիկ Ծառուկյանն ասում է, որ ամբողջ աշխարհում հենց գործարարներն են ամենահաջողված քաղաքական գործիչները, որտեղ հենց ձեր ասացի հակառակը, իրենք ֆինանսապես կայուն են, չունեն որևէ կախվածություն, փողի կարիք չունեն։ Իրենք ֆինանսապես կախված են մեկ անձից, եւ Թրամփիներ օրինակ բերում։ Մեկ անձին որևէ բան պատահի կամ որևէ գիտեք նաև հարկային մեխանիզմներ աշխատող որևէ տեսակի խնդիր առաջանա, մեկ անձից կախված կուսակցությունը շատ թույլ է։ Բայց կա այս իշխանության օրոք այդպիսի մտավախություն, որ Ծառուկյանը ինչ-որ պահի կդառնա խոցելի, ճաշում կգործադրի։ Իհարկե, իհարկե, հարցը խոցելի, հարցը իր բնութագրով է խոցելի։ Երբ որ մեկ քաղաքական բիզնեսմենից կախված է ուժ, որը միջալոց պաշտպանում է եւ ամբողջ գործունեության ընթացքում եք տեսել են, որ պաշտպանում է բիզնեսմենի շահեր ու բացարձակ մեկ բիզնեսմենի, դա ակնհայտ է, որ դա խոցելի եւ չի բխում Հայաստանի շահերից, եւ հետեւաբար այստեղ շահերի բախում կա շատ լուրջ, եւ դրան է, որ մենք անդադար հողում ենք անում, ասելով որ քաղաքականությունը պետք է զատել բիզնեսը եւ բիզնեսը պետք է պաշտպանված լինի բոլոր քաղաքական ուժերի միջոցով, այլ ոչ սեփական ներկայությամբ պարլամենտում, որպեսզի լինի պաշտպանված։ Այսքան պնդում եք, որ Կավաճը ընդդիմադիր չի լինելու նոր խորհրդարանը։ Ես պնդում եմ, որ այս առումով խոցելի է։ Տեսեք, արդյոք ապակառուցողական չէ դեռ խորհրդան չմտած ձեր այս հայտարարությունը, դուք ի վերջո 18-19 հոկանոց խմբակցություն եք մտնելու հարցը, չի, դու գիտեք, որ մենք այս մասին միջև այդել ենք խոսել եւ միշտ ենք խոսել։ Հա, բայց հիմա իրավիճակներ են գալու, ասենք արտահերտնիստ հրավիրելու համար ձեր ստորագրություններ են պետք գալու եւ այլն, համագործակցելու եք իրենց հետ։ Որոշ դեպքերում ունենալու ենք եւ ունեցել ենք, դա բնական է եւ նորմալ, բայց հարցը երևույթն է, որը մենք քննադատել ենք միջև խորհրդանի ձևավորումը եւ այսօրը։ Եվ այս մասով վերջին Նայրա Զորաբյան ձեզ կոշտ հակադարձել, որ ԲՀԿ-ի հաշվին ասում է այս արևիտակ կանում եք ձեզ տեղը։ ԲՀԿ-ի հաշվին լուսավորը երբեք տեղ չի փնտրել եւ չերել կարող իր բնույթով, որովհետեւ լուսավոր Հայաստանի համագիրները եւ ընտրողները որևէ աղերս չունեն այդ կառույցի ձևավորված այդ կառույցի ավանդույթների հետ, եւ ակնհայտ է, որ լուսավոր Հայաստանը ունի իր աջակցությունը Հայաստանի պետական քաղաքացիների մեջ եւ դա որևէ կերպ չի առաջվում այդ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարությանը։ Շատ լավ, մի պահ դադար տանք, Տիկին Թանդելյան, հիշեցնեմ, մեր հյուրը լուսավոր Հայաստան կուսակցության անդամ Մանե Թանդելյանն է։ Տիկին Թանդելյան, հիմա արդեն խորհրդարանում ձեր օրակարգի մասին ինչ եք անելու։ Մենք մեզ տեսնում ենք երկու ձևաչափով աշխատելիս։ Նախ եւ առաջ ուզում շեշտել, որ հենց աշխատանքն է, որ տարբերելու է Լուսավոր Հայաստան խմբակցությունը, եւ մենք մեր օրակարգը ունենք մեր ծրագրի իրականություն դարձնելու իմաստով եւ նախագծեր, որոնք որ բխելու են մեր ծրագրային դրույթներից, եւ մենք վստահ ենք, որ կան լուծումներ, որոնք այսօր տալու պարագայում վաղնևետ կփոխեն մեր քաղաքացիների կյանքը դեպի լավը, եւ այդ կարճաժամկետ այսօրական լուծումները հիմք են դնելու երկարաժամկետ կայուն զարգացման։ Հենց այդպես
այդպեսի ծրագիր ունի լուսավորը եւ այդ ծրագրով է գնում ազգային ժողով իրականություն դարձնելու։ Միևնույն ժամանակ մեր գործառույթը լինելու է դիմանալ այն տեսակ ռեֆորմների փոփոխությունների, որոնք մեր համոզմամբ չեն բխում քաղաքացիների շահերից եւ մեր պատկերացրած Հայաստանի կառուցումից, զսպելու եւ հակակշռելու իշխանության։ Ինչպես նաեւ ակնհայտ է, որ վերահսկողական այն մեխանիզմները, որով պետք է օժտված լինի խորհրդարանը, պետք է ամրապնդվի եւ ուժեղացվի, որովհետեւ այդպես էլ չկայացավ նախորդ ազգային ժողովի գումարման ժամանակ, եւ մեր համոզմամբ այստեղ այլակարծության, տարբեր կարծիքների բախման արդյունքում մենք լավագույն լուծումներ պետք է գտնենք։ Եվ սա շատ լավ է, որ մենք նաեւ փորձ ունենք միասին աշխատելու, ընդդիմանալու մեկս մյուսի եւ լավագույն լուծումներ գտնելու։ Այս առումով ես կարծում եմ, որ այս ազգային ժողովը լինելու է գաղափարական, արժեքային քննարկումների հարթակ։ Հիմա հենց այդ հակակշռելու մասին ակնհայտ է, որ նոր կառավարության առաջին փորձակարերից է կլինեն հարկային բարեփոխումները, կարծես Փաշինյանը հակված է համահարթեցված տարբերակին եւ նաեւ կառավարության կազմի կրճատումները։ Համաձայն եք այս երկու հարցում էլ կառավարությանը։ Այո, կրճատումների հետ եւ համահարթեցման հետ, այո, բայց պետք է տեսնել թե ինչպես, այսինքն գաղափար այո, եւ հիմա հասկանանք թե ինչպես եւ արդյոք որքանով է դա համահունչ մեր պատկերացրած։ Ոնց որ թե ուզում են բոլորին 23% չէ՞ նախնական տարբերակը դառնալ։ Նախնական 23 հետո նվազելով ամեն տարի 1% ադրույքով քննարկումներ տեղի կունենան, մենք էլ մեր դիրքորոշում բնականաբար կհայտնենք, իսկ կառավարության կառուցվածքի մասով մենք նաեւ անցած անգամ էինք առաջարկություններ արել, դուք պետք է որ հիշեք։ Միևնույն ժամանակ բնական է, որ իրենց առաջարկնել մերն էր քննարկման ենթակա է եւ պետք է հասկանալ արդյոք գալիս են ընդհանուր հայտարի, թե ամեն մեկը իր պատկերացրածն է։ Տեսեք, հիմա կրճատումների մասով էլ ասում եք, որ դեմ չեք, օրինակ հանրապետականն ինչ էր ասում, որ դուք իրական ընդդիմություն չեք, որտեղ օրինակ այս ծրագիրը պաշտպանելու եք, իսկ իրենք ասում են մարդկանց փողոց են գցելու, գործազրկներ են մեծ թվով։ Գիտեք, ինքնանպատակ, ինչպես եղել է նախկինում քննադատությունը շատ հաճախ, քննադատողներ չեն քննելու։ Մեր քննադատությունը լինելու հետևյալը։ Մենք սա ծրան դեմ ենք, սրա հետ համաձայն չենք, առաջարկում ենք սա եւ բացատրում ենք թե։ Հիմա առաջարկելու եք գործազրկ դարձած մարդկանց ինչ-որ բան։ Տեսեք, ճանապարհ կա խնդիրներ լուծելու։ Իհարկե, նաեւ կրճատումներին կամ միջոց։ Մենք չենք այս պահին պատկերացնում, թե ինչ կրճատումների մասին է խոսքը։ Կառավարությունը որ կխոսի, առաջարկները կանի, մենք կդիտարկենք, կքննարկենք եւ պետք է հասկանալ, որ մի կողմից գործառույթների կրկնողությունը պետական ապարատը դարձնում է դժվար աշխատելի եւ ոչ արդյունավետ, մյուս կողմից ակնհայտ է, որ այո, մարդիկ են լինելու, ովքեր որ դրա արդյունքում կարող է եւ գործազրկ դառնան, հետեւաբար պետք է այդ մարդկանց խնդրին նույնպես անդրադառնալ եւ հասկանալ, առաջնահերթ լուծում առաջարկել, ապա գնալ այդ քայլին։ Արտախորհրդանական ընդդիմություն, որի բևեռը համենայն դեպս հավակնում է լինել հանրապետական, պարզ է դա ենթադրում է գուցե փողոցային պայքար, հանրավակներ եւ այլն, կա համագործակցության եզրտիկին։ Օրակարգը պետք է հասկանալի լինի, ես թերևս չեմ պատկերացնում։ Օրակարգը, ասեմ, Մերժիր Նիկոլին, ասում էին Շարմազանը, Նիկոլին Մերժել, այն ուժին եւ այն քաղաքական միավորին, որ 70% ժողովրդական ձայն ունի։ Սակայն հայտ է, որ այս ընտրությունները եղել են արդար, ազատ ընտրություններ, դրա մասին խոսել են նաև դիտորդները, զարմանալիորեն դրական, այսինքն իրենց համար զարմանալիորեն, մենք գիտեինք թե հեղափոխության պատճառները նաև որոնք են ընտրակաշարտն ու ընտրակեղծ արարությունը, դրա համար ես եմ հասկանալ միայն անձի պաշտամունքով եւ անձին մերժելու ճանապարհով գնացող հանրապետականը, որ իրենց ավանդույթն է այդ ճանապարհով էլ փորձերով են շարունակել։ Ակնհայտ է, որ իշխանությունը ունի այսօր ժողովրդի վստահությունը, որ ակնհայտ չէր այն անգամ, այսինքն մենք վստահ էինք, որ ընտրակաշարտի եւ կեղծարության միջոցով է ձևավորվել եւ հետեւաբար տեղունեցավ հեղափոխություն։ Այնպես որ ես կարծում եմ դեռ հարգարժան հանրապետական գործընկերները չգիտեն փողոցային պայքարի հարցը ինչ է, ինչի մասը եւ որ դեպքում է տեղի ունեն։ Իսկ եթե այդ բևեռը Քոչարյանի շուրջ ձևավորվի կամ առնվազն նրան ազատ արձակելու այդ պահանջի շուրջ, օրինակ իրենք արդեն ասում են փողոցային պայքար։ Նորից եմ ուզում ասել, որ այստեղ Լուսավոր Հայաստանը ունի անելիք։ Փողոցային պայքարի հարթակ, մենք ունենք հարթակ, որտեղից որ բարձրաձայնելու են խնդիրներ ու հարցեր։ Ինչ որ աբերում է հատուկ մի թեմայի շուրջ, այս պայն քննարկում տեղի չունեցել, ես չգիտեմ ինչի դեմ են պայքարում։ Դե ասում եք քաղամանտարկյանը պահանջում է ազատարարության կարիք կա այս գործով, եւ մենք բոլորս պետք է հետևենք, որքանով է դա արդարադատության համապատասխան իրականացում այդ գործողությունները։ Հիմա բնական է, որ այստեղ հարցեր ունենալու մի կողմն են, մյուսն են, եւ ամեն նման դատական գործի համար փողոցում հայտնվել ինձ համար չէ նկատյուն եմ հայտնի է երկրորդ նախագահի հիմա Մեղադրյալի փաստարկները, որ սա Նիկոլ Փաշինյանի անձնական վրեժն է եւ դա կարելի ասել միշտ,
Եվ յուրաքանչյուր արդարադատություն իրականացնելիս այս պարագայում, իսկ նախկինում մենք գիտենք ինչ է տեղի ունեցել մեր ամբողջ պատմությունը մեր աչքի առջև է, դա միշտ կարելի ասել, հետևաբար ասելով չէ, պետք է քննությունը, համապատասխան մարմինները քննություն առնեն, քննության առնեն ու որոշումներ կայացնեն։ Էլի գալով խորհրդանդ, Տիկին Թանդելյան, առաջին փաթեթը, որ բերելու եք, առաջին կարևոր նախաձեռնությունը, որ Լուսավոր Հայաստանի համար սկզբունքային է, որն է լինելու։ Այս պահին չեն քննարկել, մեզ համար բազմաթիվ են, դուք գիտեք, որ նաև ուղղվածություններ ունենք տարբեր ոլորտների, սոցիալ-տնտեսական, նաև առաջիկա նիստերում, նաև կառավարության կառուցվածքի քննարկումները տեղի ունենալու, հետևաբար կարծում եմ, որ առաջիկա նիստերում նման քննարկման թեմա կդառնա։ Տարբեր են, ես պետք է ասեմ, որ մենք շատ տրամադրված ենք օրենսդրական բազմաթիվ նախաձեռնություններով, այնպիսի փոփոխություններով, որոնք մենք վստահ ենք, որ մեր քաղաքացիների կյանքը ավելի լավն է դարձնելու, շատ արագ նախաձեռնենք այդ առաջարկները, փոփոխությունները օրենսդրական, որովհետև խորությամբ ծանոթ ենք և համոզված ենք, որ լուծումներ կան հենց օրենսդրական փոփոխությունների շնորհիվ։ Կուտակայինի այն փաթեթը, որ հիմա դաբերելու եք, այդ թվում նաև, այո, որը նախատեսում է, որ հնարավոր կլինի կամավոր մեղմել, տեսեք, կամավորի հարցը քննարկվում է նաև կառավարությունում, եւ ես գիտեմ, որ այնտեղ եւս քննարկումներ կան։ Դա հիմնականում ձերներ չէ՞ մշակած։ Այնուամենայնիվ այն փաթեթը, որը էլ ավելի լավը կդարձնի համակարգը, կա այսօր եւ հենց օրենսդրական նախաձեռնության տեսքով է, եւ հետեւաբար բնական է, որ քննարկման առարկա է դառնալու ազգային ժողովը։ Տիկին Թանդելյան, այս հարցը ձեզ էլի ենք տվել, բայց հիմա երբ արդեն մանդատ ունեք, եթե Փաշինյանը այնուամենայնիվ ձեզ հրավիրի կառավարություն նորից նախարարի պաշտոնում, թեկուզ ոչ որպես Լուսավոր Հայաստանի անդամ։ Ես Լուսավոր Հայաստանի անդամ եմ, եւ Լուսավոր Հայաստանը կոալիցիայի մաս չի կազմում եւ չկա այս պայն կոալիցիա, հետեւաբար ես ազգային ժողովում եմ որպես պատգամավոր։ Առանց կոալիցիայի չեք գնալու աշխատելու։ Այստեղ կա մի բան, որ աշխատելը նախարար որպես ավելի դժվար է, քան մնալ պատգամավոր եւ քննադատել, համաձայն չեք։ Ոչ, որովհետեւ պատգամավորների գործը միայն քննադատությունը չէ, աշխատել, աշխատացնել եւ վերահսկել, այս ամենն է, ինչ որ պետք է արի նաև ընդդիմադիր պատգամավորը, որը որ ես կարծում եմ, որ արժեք է ավելացնելու։ Այնպես որ ես մի արշինով չէի չափի բոլոր պատգամավորներին եւ իրենց աշխատանքը եւ մտածողությունը, թե ինչպես է պետք աշխատել։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, մեր զրուցակիցներ Լուսավոր Հայաստան կուսակցության անդամ Մանե Թանդելյանը։